Մարդկային կապիտալի զարգացում, արտադրական արժեշտաների ընդլայնում, ավելացված արժեք ունեցող արտադրությունների զարգացում։ Կառավարությունն օրերս հաստատեց Հայաստանի տնտեսական քաղաքականության 2023-30 թվականների հայեցակարգը։ Ըստ հայեցակարգի, կառավարությունը որդեգրում է գիտելիքային տնտեսություն ձևավորելու տեսլականը, գիտելիքը հրճակելով տնտեսական զարգացման հիմնական շարժիչ ուժ։ Նախագիծը մշակած էկոնոմիկայի նախարարությունը հիմնավորման մեջ նշել է, որ վերջին տարիներին համաշխարհային տնտեսությունում տեղի ունեցող սրընթաց գործընթացներն իրենց ազդեցությունն են թողնում նաև Հայաստանի տնտեսության վրա։ Դրան գումարվել են նաև COVID համավարակի, 44-օրյա պատերազմի և Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձություններով պայմանավորված խնդիրները, և հայեցակարգում դա հաշվի է առնվել։ Հայեցակարգը ըստ տնտեսական քաղաքականության հիմնական այն տեսակետն է և գործունեությունը, որը միտված է Հայաստանի կայուն տնտեսական զարգացման և առաջընթացին, և նաև հիմնական նպատակը սահմանել հիմնական գերակայողությունները և առանձնասեր հենասյուները, հենց որոնց վրա պետք է հիմնված լինի հետագա ոլորտային զարգացման ռազմավարությունը։ Հենց այդ ոլորտային ռազմավարությունների շրջանակում կսահմանվեն այն ցուցանիշները, այն թիրախները, որոնք պետք է ապահովեն համապատասխան այդ ժամանակահատվածներում և նախանշված դրանց արդյունքային բնականաբար ցուցանիշների վերելուցությամբ։ Մասնագետների կարծիքով հայեցակարգը թերի է և ովանդակային առումով չի ներառում այն հիմնական բաղադրիչները, որոնք ունենում են նման փաստաթղթերը։ Տնտեսական քաղաքականության հայեցակարգում պետք է սահմանված լինի, հստակ լինի այն տեսլականը, որին որ կառավարությունը ձգտում է հասնել, և մնացած ամեն ինչ բխում է տեսլականից։ Նման տեսլական չկա։ Քաղաքականությունը իրականացվեց, մենք ինչ ենք ունենալու։ Դրանից պետք է բխեն նպատակները, որոնց նպատակը, եթե էլի այսպես դասագրքային բանով ենք դիտարկում, ինքը պետք է լինի հստակ չափելի, չափման ենթակա, պետք է իրականանալի լինի, սահմանված լինեն ժամկետներ և այլն։ Գործարար համայնքը ևս ծանոթացել է հայեցակարգին։ Ըստ Ներսես Կարամանուկյանի, դա կարելի է համարել գործընթացի սկիզբ, բայց անհրաժեշտ են հաջորդող քայլեր ևս։ Իհարկե, շատ գրագետ գրված փաստաթուղթեր, լավ առաջարկություններ են ներկայացված, բայց պետք է նաև հաջորդեն դրանց կոնկրետ գործնական աշխատանքների ծրագրերով։ Հայեցակարգով կառավարությունը տնտեսական զարգացման 5 գերակայություն է սահմանել. գիտելիքային ու ստեղծարար տնտեսության ձևավորում և զարգացում, տեխնոլոգիական առաջընթաց, արտադրողականության աճ, բարձր ավելացված արժեք և արժեշղթաների մեծացում, ենթակառուցվածքների զարգացում, ներդրումային և գործարար միջավայրի բարելավում, կայուն զարգացում, կանաչ տնտեսություն և կլիմայի փոփոխություն։ Արդեն իսկ որոշակի քայլեր իրականացվել են, մասնավորապես գիտելիքային և ստեղծարար տնտեսություն ձևավորելու ուղղությամբ, գիտության ոլորտի ֆինանսավորման ավելացում, ինչպես գիտենք, արդեն իսկ դա շարունակական լինում է, և պետական բյուջեի ցուցանիշներն այլով մենք դրան ականատես ենք լինում, բնականաբար, այնուհետ գիտություն, տեխնոլոգիա, այդ փոխադարձ կապի խորացումը, ավելի գիտական հետազոտությունների ֆինանսավորման ավելացումը և տնտեսության մեջ գիտական նվաճումների ներդրումը, և այդ ուղղությամբ բազմատիվ քայլեր են իրականացվում։ Արմեն Քթոյանի խոսքով, գերակայությունները կարելի է կապել տնտեսության բոլոր ճյուղերի հետ։ Այսինքն, եթե դու արտադրություն, գյուղատնտեսություն, ծառայությունների ոլորտում, էներգետիկ ոլորտում որևէ գործողություն նախաձեռնես, որը որ միտված է արտադրողականության բարձրացմանը, կնշանակի, որ դա ներառվում է այսպես այդ գերակայությունների բովանդակության մեջ։ Գործարարներն այս հայեցակարգից ելնելով նաև կարող են հասկանալ, թե պետությունը որ ոլորտներում լրացուցիչ կաջակցի, և ըստ դրա կառաջնորդվեն, ընդգծում է Ներսես Կարամանուկյանը։ Նա առանձնացնում է տեխնոլոգիական առաջընթացի գերակայությունը։ Ցավոք, այսօր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ձեռնարկությունների մի մեծ մասը աշխատում է որպես ծառայություններ մատուցող խոշոր հիմնականում ամերիկյան ընկերությունների, և արտադրանքի պատրաստի արտադրանքի վաճառք Հայաստանից չի կատարվում։ Կարծում եմ, այդ ոլորտում էլ զարգացումները պետք է տանել այնպես, որ Հայաստանում արդեն պատրաստի տեղեկատվական տեխնոլոգիայի արտադրանք լինի, և այդ արտադրանքը վաճառվի Հայաստանից։ Չնայած մասնագետների պնդումներին, որ հայեցակարգում հստակություններ չկան, այդ թվում սպասելիքներ թվային առումով, էկոնոմիկայի նախարարությունից վստահեցնում են, հայեցակարգին առաջիկայում կհետևեն նաև առանձին ոլորտային ռազմավարությունները, որտեղ առկա կլինեն թվային հիմնավորումներ։ Նիկոլայ Ավետիսյան, Դավիթ Մաչկալյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։